Պարոն Փաշինյան, դուք նպատակադրված չեք ընդհանրապես ո՞ մեր ոչ մի հարցին պատասխանելու, բայց հարցս հետևյալն էր. Ինչ եք արել դուք? Ես հարցը շատ հստակ տվել եմ, եւ մի խուսանավեք իմ հարցից. Ինչ եք արել դուք, որ մենք չկանգնեինք այս խնդիրների առջև? Փաստորեն խաղաղասիրություն եք քարոզել, փթացրել եք մեր զգոնությունը, բայց մենք պատերազմի առջև էինք։ Խոսում եք հետախուզական արբանյակներից, բայց ձեզ տեղյակ են պահել, որ դրանք մեզ անհրաժեշտ են։ Դուք Ադրբեջանի արբանյակն էլ անվանել եք արեստական մի բան էլ, եւ ձեր ԲՏԱ նախարարը եւս համարել է, որ մեզ նման բան պետք չի։ Այսինքն դուք ոչ մի բան չեք արել, եւ դեռ մի բան էլ եկել եք այստեղ եւ արդարանում եք, որ խոսում եք Հայաստանի ապագայից։ Ես ուզում եմ հասկանամ, Հայաստանի ի՞նչ ապագայի մասին ենք մենք այստեղ խոսում, երբ որ դուք արդեն այդ ապագայի վրա մի հատ մեծ գերեզմանաքար եք դրել։ Ձեր բարձրաձայնած տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը իր հիմնադրման առաջին օրից զբաղվել է Հայաստանի արբանյակ ունենալու գործով եւ այդ գործով շարունակում է զբաղվել։ Ես ցավոք սրտի, եթե դուք կարծում եք, որ դա 3 օրվա գործ է, 3 օրվա գործ չէ, դա բավականին բարդ գործ է, որովհետեւ մենք ուզում ենք, որ արբանյակ ունենանք, իսկ տասնյակ ուժեր ուզում են, որ մենք չունենանք։ Էլ չեմ ասում, որ մենք այդտեղ բազմաթիվ հարցեր պիտի լուծենք, որոնց լուծում մենք զբաղվել ենք, եւ կառավարության գրավոր հաշվետվությունը ներկայացված է ազգային ժողովին եւ գտնվում է ձեր ձեռքի տակ։ Շնորհակալ։ Ձեր վարկագիծը որպես երկրի ղեկավար, ձեր իշխանական խմբակցության վարկագիծը որպես խորհրդանի մեծամասնություն, ձեր կառավարության անդամների վարկագիծը չի համապատասխանել պատերազմի շեմին կանգնած երկրի ղեկավար ուժի վարկագծին։ Դուք 3 տարի հանդես եք եկել այստեղ պոպուլիստական հայտարարություններով, որևէ հիմնարար բարեփոխում չի եղել, եւ մենք փաստորեն 3 տարի պատերազմի շեմին այստեղ չգիտեմ ինչով ենք զբաղվել։ Դուք նախկինների հետ եք թուրութվանք տվել, կռիվ տվել, տունտունիկ խաղացել։ Ձեր խորհրդարանականները եւս Տիկին Սամսոնյան, ձեր ժամանակը սպառվեց, ես հետեւելով ձեր խորհրդին խնդրում եմ դադարեցեք ձեր ելույթը։ Շնորհակալություն։ Տիկին Սամսոնյան, մեր նիստես հատվածը կոչվում է հարց ու պատասխան։ Հայոց լեզվի քերականական կանոնների համաձայն հարց է կոչվում այն նախադասությունը, որի մեջ կա հարցական նշանով ձևակերպում։ Քանի որ ձեր խոսքում ոչ մի հարց չկար, դուք ելույթ ունեցաք, դա ձեր իրավունքն է, ես արձագանքելու հարկ չեմ համարում արձագանքել ձեր ելույթին։ Արձագանք Տիկին Սամսոնյան։ Եթե հարց ունեք, հարց տվեք։ Այո, շնորհակալություն։ Հանդիպումից կամ երկրորդ հանդիպումից հետո դա հրապարակվեց մամուլում որպես պաշտոնական հաղորդագրություն, որտեղ նկարագրվեցին այն փորձագիտական ենթախմբերը, որոնք ըստ էության երակողմի աշխատանքի շրջանակներում պետք է մշակեն գաղափարներ եւ ներկայացնեն աշխատանքային խմբի։ Ինչի մասին էր խոսքը այդտեղ։ Մի ենթախումբը զբաղվում էր տրանսպորտային ենթակառուցվածքների տեխնիկական վիճակի գնահատման եւ տեխնիկական հնարավորությունների բացահայտման հարցով, մյուս ենթախումբը, որը շատ կարեւոր է, մյուս ենթախումբը զբաղվում էր մաքսային, սահմանային, ֆիտոսանիտարիայի եւ այլ հսկողական գործառույթների կազմակերպման հարցերով։ Սա շատ կարեւոր է, ինչի՞, որովհետեւ առաջին օրվանից եւ այսօր նույնպես ես ասել եմ եւ կրկնում եմ մի շատ կարեւոր հանգամանք եւ շատ կարեւոր պոստուլատ, որը վերաբերվում է մեր աշխատանքներին։ Մենք քննարկումներ ենք իրականացնում բացառապես երկրների իրավազորության եւ ինքնիշխանության շրջանակներում ճանապարհների հետ կապված, այսինքն ճանապարհները, որոնք անցնելու են տվյալ երկրներով եւ որոնց շուրջ մենք իրականացնում ենք կամ վարում ենք քննարկումներ, ենթակա են լինելու տվյալ երկրի իրավազորությանը, լինելու են տվյալ երկրի իրավազորության ներքո եւ ենթակա են լինելու
տվյալ երկրի ինքնիշխանության կանոններին և գործելու են ինքնիշխանության ներքո։ Սա կարևոր մասն է մեր աշխատանքի և այս շրջանակներում մենք մինչ օրս այո քննարկում ենք հարցեր։ Երկրորդ խնդիրը դա անմիջականորեն արդեն ենթակառուցվածքների հետ կապված տեխնիկական հնարավոր լուծումներն են, որոնք առանցին վերաբերում են երկաթգծին, առանցին վերաբերում են ավտոմոբիլային ճանապարհներին։ Երկաթգծի հետ ես ձեզ անկեղծ ասեմ, որ բավականին ընդհանուր մոտեցումներ կան, որովհետև ըստ էության մեր բանակցությունների և քննարկումները երասխից հորադիս գծին են վերաբերվում, որոնք արձագանքեք շարունակեք։ Բան Գրիգորյան, շարունակեք, ենթադրում եմ թեման թույլ է տալիս մի քիչ երկար։ Հա, և ըստ էության այդ հատվածը ինչով է ինքը կարևոր, ինքը ոչ միայն ինքնուրույն հատված է, այլ նաև հնարավորություն է ջուլֆա Իրանի հետ կապ ստանալ երասխից, և նաև դա մի օղակ է, որը կապում է նաև Վրաստանի երկաթգծի հետ, ու ինքը տենց դառնում է արդեն տարածաշրջանային նշանակության լուծում ենթակառուցվածքային, այսինքն իմ պատասխանից կարող եք ենթադրել, որ ընդամենը մեկ կտոր է քննարկվում, որը կոչվում է երասխորադիս, բայց այդպես չի, ինքը հենց կտոր է, որը տարածաշրջանային նշանակությունը, ինչը մեզ համար շատ կարևոր է, որովհետև ես կարծում եմ այս փուլում մեր համար ամենակարևորը հարցերից մեկը նա է, որ տեխնիկական իմաստով մենք մի լուծում գտնենք ու համաձայնեցնենք, որը կունենա տարածաշրջանային նշանակություն։ Ես հիմա ինձ թույլ չեմ տա ձեզ ասեմ ինչի է դա կարևոր, որովհետև վստահ եմ, որ դուք էլ շատ լավ պատկերացնում եք, և այդ պարագայում այն հիմնական խաղաղության մանդատը, որի մասին մենք խոսում ենք, մենք այդ մանդատը կստանանք, որովհետև այդ ենթակառուցվածքի աշխատանքում շարգրված կլինեն տարածաշրջանի բոլոր երկրները։ Կներեք, այսքանը հասցրեցի։ Պարոն Նազարյան, խնդրեմ, մի գնացեք, պարոն Գրիգորյան, հնարավորություն տանք այնուամենայնիվ պարոն Նազարյանի արձագանք։ Շնորհակալություն պատասխանի համար, ես ուղղակի ուզում եմ մի հարց էլ պարզաբանվի։ Կապ ունի ձեր կատարած աշխատանքը այսպես կոչված սահմանազատման և սահմանագծման հետ, մեկը մեկով փոխկապակցված է, պարտադիր պայման է, թե դա դրանից անկախ գործընթաց է։ Բացարձակ որևէ կապ այդ գործընթացներում չկա, դրանք անկախ գործընթացներ են, բնականաբար ես էլ իմ հերթին ինչ-որ ինչքանով որ հնարավոր է ներգրաված կլինեմ աշխատանքներում նաև այլ ուղղություններով, բայց մեկը մյուսի հետ ոչ մի կապ չունի, մեր ապաշրջափակման գործընթացը պարզ գործընթաց է, որը իրականացվում է որպես տարածաշրջանում հաղորդակցությունների և տնտեսական կապերի ապաշրջափակման ռեգիոնալ նշանակության գործընթաց, այսինքն մեկը մյուսի հետ չկապենք էլ։